Աստված օրհնի բոլորիս, որ կամեցել ենք իր ներկայության մեջ հավաքվել եւ իր խոսքը լսել։ Փառք Աստծուն սրա համար էլ։ Այսօրվա խոսքը, որ պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել. ճանաչողությունով հնազանդություն։ Իհարկե, այսօր ես պիտի խոսեմ եւ մղեմ, որպեսզի մենք էլ ավելի ճանաչենք Աստծուն։ Եւ սա շատ անհրաժեշտ է եւ սրանից բխում է, սրանից, ասենք, ելնելով է, որ մարդը կարողանում է ի սրտե, ամբողջ սրտի հոժարությունով համաձայնվել Աստծո հետ, հաշտվել Աստծո կամքի հետ եւ կատարել Աստծո կամքը, հնազանդվել Աստծուն։ Սա շատ կարեւոր է։ Իրականության մեջ տեսնում ենք մարդիկ, եղել է, որ զրուցում ենք, խոսում ենք, ինչ որ առիթներով հանդիպում ենք, տեսնում ենք մարդկանց, որոնք չեն ուզում հնազանդվել Աստծուն։ Միտք չունեն, անգամ բողոք ունեն, կռիվ ունեն, վեճ ունեն Աստծո հետ, համարելով թե ինչու պիտի հնազանդվենք։ Մարդիկ կան, լսել ենք, որ ասում են. «Իմ կյանքը ես, ես խի պիտի հնազանդվեմ Աստծուն»։ Բայց իրականության մեջ արդարացված է Աստծո այս պահանջը, Ավետարանի, Աստվածաշնչի այս պահանջը, որ հնազանդվեք Աստծուն։ Մենք գիտենք, բազմաթիվ տեղերում այդ հրամանը, պատվերը կա ամբողջ մարդկությանը, ոչ միայն հավատացյալին, այլ բոլորին, մարդ արարածին։ Եւ տեսնում ես, հիմնականում մարդիկ ինչու են սխալված եւ այդպիսի միտք ունեն, որովհետեւ չեն ճանաչում Աստծուն, չեն ճանաչում իրականությունը եւ սրա համար էլ այդ պնդումը ունեն։ Սուրբ Գիրքը ասում է, մարդու համար շատ ճանապարհներ կան, որ բարի է երևում, այսինքն տեսնելով իրանց թվում է, թե ճիշտ է, բարի է այդ ճանապարհը, բայց դրանց վախճանը, ասում է, շատ չար է, դառն է։ Նմանապես մարդը թվում է, թե եթե, օրինակի համար, ինքն է գլուխ, ինքը իր ուզածով, ինքը իր ցանկացածով ապրեց, որի մեջ կա նաև սա Աստծո ուզածի հետ չհամաձայնվել եւ Աստծուն չհնազանդվել, իրան թվում է, թե էս է հաջողությունը, էս է կյանքը։ Բայց դա թվում է միայն, ժողովուրդ ջան։ Այսպիսի մարդիկ չեն ճանաչում Աստծուն եւ դրա համար էլ չգիտեն Աստծո պահանջը որքանով է ճիշտ, արդար, բարի։ Եւ ես կուզեմ որոշակի բաների մասին խոսեմ։ Աստծո ճանաչողության, որից իրոք, որը հեշտացնում է, օգնում է մարդուն, որ մարդը ասի. «Ամեն, Տեր Աստված, ես հոժար եմ քո կամքին»։ Մենք գիտենք, ամեն ինչ որ ինչի մեջ պիտի մարդը հնազանդվի, նախ եւ առաջ պիտի համաձայնվի Աստծո հետ, իր կամքն ու հոժարությունը տա։ Քանի դեռ չի կամեցել, չի հոժարվել, քայլն էլ չի կարող անել։ Բայց սրա համար նորից հիշեցնեմ, Աստծուն ճանաչել պետք է եւ շատ կարեւոր է։ Եթե մարդը, օրինակի համար, Աստծուն ճանաչում է որպես սուրբ Աստված, արդար Աստված, որ նա մեկն է, որ իրոք իր բոլոր քայլերի մեջ, գործերի մեջ, խոսքերի մեջ մաքուր է, իր բոլոր պահանջների մեջ արդար է, ճիշտ է։ Սա օգնում է մարդուն, որ երբ որ լսի Աստծո կամքը, հասկանա, ուրեմն ճիշտ պահանջ է, ճիշտ հրաման է։ Ուրեմն իրոք մաքրության, սրբության համար է, իմ համար լավ է։ Եվ անգամ շատ բաներ էլ կարող է ինքը, այսպես ասեմ, դրա տրամաբանությունը, հոգևոր տրամաբանությունը այդ պահանջի, հրամանի չհասկանա էլ, բայց միայն սա, որ Աստված արդար Աստված է, ինքը սա իրան օգնում է, որ սա ասի, ուրեմն ճիշտ է, որ այսպես արվի։ Եվ իրականության մեջ, որ տեսնում ենք Սուրբ Գրքում, ոչ մի բան, որ Աստծուց պահանջված է, Աստված պահանջում է մարդուց, ոչ մի բանի մեջ չես կարող որևէ մի սխալ գտնել, կողմնակալություն գտնել, անսրբություն գտնել։ Տիրոջ պահանջները բոլորովին ճիշտ են։ Մարդիկ ասում են, հանդիպել է, որ ասում են, ինչ եք Աստվածաշնչում, շնչին հավատում, այդ խոսքերով առաջ գնում։ Էս կարծես թե այդտեղ էս իրանց միտքը սա փուչ խոսքեր են, այսպես են ներկայացնում։ Կարծես թե կյանքը առաջ է գնացել եւ այլ եւ այլ, բայց իրականության մեջ ցանկացած պահանջ, որ կա Աստծուց մարդու նկատմամբ, ընտանիքիդ հետ վարվելու հարցում, Աստծո հետ վարվելու հարցում, մարդկանց հետ, հյուրի հետ, հարևանի հետ, պետության հետ, ում հետ էլ որ նայում ես, տեսնում ես, իրոք կա դրա, ասենց ասած, բացատրությունը, արդարացումը։ Իրոք, որ նայում ես, ասում ես, ճշմարտապես ճիշտ է, որ Աստված այսպես է պահանջում։ Քո ասածները ճիշտ է։ Եթե ճիշտ են, ուրեմն պիտի կատարեմ, իհարկե։ Ուրեմն պիտի հնազանդվեմ։ Կամ թեկուզ Աստծո սիրո մասին, որ Աստծուն որպես Աստված սիրող անձնավորություն, որ Սուրբ Գիրքը բնութագրում է նրան, Աստված սեր է, չէ՞։ Աստված շատ բարի է մարդու նկատմամբ։ Եւ Աստծո սերը արտահայտվեց սրանով, որ իր ամենաթանկագինը չխնայեց մարդու համար, իր որդուն տվեց։ Եւ սա էլ, այս ճանաչողությունը շատ օգտավետ է մարդու համար հնազանդության հարցում։ Բաներ կա Սուրբ Գրքում, մարդիկ կարդում են, սենց ասեմ, ու կասկածում են։ Ինչու ես պիտի իմ օրինակի համար իմ թշնամուն սիրեմ։ Ինչու պիտի ես բռնադատողին, ասում եմ, օրինակի համար մեկ մղոն ա բռնադատում, երկու մղոն գնամ։ Ինչու պիտի շապիկս ուզողից բաճկոնն էլ տամ։ Իրենց թվում է, թե օրինակի համար սրանք պահանջներ են, որ եթե ինքը կատարի, ապա շատ շատերը այս պահից օգտվելով կշահագործեն իրան։ Ոնց որ իրանք են ասում, գլխներիս կնստեն, իրանց ուզածը կանեն։ Այսպես է։ Բայց մի բան մենք լավ իմանանք, Աստված սեր է, Աստված անչափ սիրում է ու նվիրված է մարդուն, եւ իր բոլոր պատվերները, պահանջները հենց այդ սիրուց են բխում, իր էությունից են բխում։ Նա չի կարող, սենց ասեմ, մարդու վրա մի բեռ դնի, որը դառնա մարդու համար չարիք։ Անգամ այդ բաների մեջ, եթե մենք չենք տեսնում, որն է սրա բարին, լավը ինձ համար, հաստատ իմացեք, Աստծո սիրուց բխած պահանջը եւ դրա մեջ մեր համար հենց դա կատարելն է բարին, ճիշտը։ Զավակը կարող է իր ծնողի պահանջը չհասկանա, խի այսի պահանջում, էս արա, էն արա, էն արա, բայց իրան շատ ժամանակ ինչն է օգնում, որպեսզի խելոք հնազանդ այդ բան, այս ասած, լսի եւ կատարի, որ ինքը համոզված է իր ծնողի հավատարմության, սիրո, նվիրվածության մեջ, որ իր ծնողը իր համար վատ բան չի ասի, վատ ճանապարհ չի ցույց տա, վատ բանի մեջ չի ուղղորդի։ Եւ Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք այսպես ճանաչենք։ Երբ որ ճանաչում ենք, մենք ինչ ամեն հրամանին հանդիպելուց Տիրոջ պիտի հենց էս մտածենք. Աստված սիրում է, ուրեմն հենց սա է ինձ համար բարին, ճիշտը սա է իմ համար, բարին սա է։ Եվ ես կուզեմ Սուրբ Գրքից, Եսայի մարգարեությունից կարդամ ձեզ համար, 48-րդ գլուխ, 17-ից 19 համարները։ Այսպես է ասում Տերը, քո փրկիչը, Իսրայելի Սուրբը. Ես եմ քո փրկիչը, Իսրայելի Սուրբը։ Ես եմ քո Աստվածը, որ քեզ սովորեցնում եմ օգտակար եղողը, ես եւ քեզ առաջնորդում եմ քո գնալու ճանապարհումը։ Երանի թե ուշադրություն անեիր իմ պատվիրաններին, այն ժամանակ գետի պես պիտի լիներ քո խաղաղությունը եւ քո արդարությունը ծովի ալիքների պես։ Տերը ներկայանում է իր ժողովրդին եւ էս ասում. Ես քո Աստվածն եմ եւ քեզ միայն այն բաներն եմ սովորեցնում, որ քեզ օգտակար են, որ քեզ բարիք են, քեզ օգուտ տվող են։ Իմ սովորեցրածները սրա համար են, որ քո կյանքը հաջողության մեջ լինի, որ դու հաջողությունների, օրհնությունների մեջ լինես, օգտակար բաներ եմ քեզ սովորեցնում, Տերը էս ասում։ Այսինքն, այն էլ ինչ էլ մենք, որ նորից եմ ասում, մեզ համար դժվար կթվա, հենց այս կոնտեքստում պիտի նայենք։ Աստված ինձ օգտակար բաներ է սովորեցնում։ Ես հնազանդվեմ, սա իմ համար օգուտ ու օրհնություն է։ Հետաքրքիր է դեպքը նկարագրված օրինակի համար Ղուկաս Ավետարան 5-րդ գլուխ 4-ից 11-րդ խոսքում, ուղղակի այդ օգտակարության, օրհնության, ոնց որ ասած, հետ կապված հիշեցնեմ, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը սովորեցնում էր Գալիլեական ծովի ափին ժողովրդին, եւ ասում է, ժողովուրդը նեղում էր, ինքը երկու նավակ կար, ասում է, նավակներից մեկը Սիմոն Պետրոսին էր։ Խնդրեց, ասեց, նավակի մեջ վերցրու ինձ, մի փոքր ափիչ շարժվի, որ այդ, ոնց որ ասած, մի փոքր հեռավորությունից սովորեցնեմ, որտեղ ժողովուրդը նեղում էր։ Եվ երբ որ սովորեցրեց, վերջացրեց իր այդ ժողովրդին, հիշում եք, այսպիսի բան կատարեց։ Պետրոսին ասեց, բան արա, ոնց որ ասած, դուրս արի ձկնորսության։ Ինքը ասեց. «Տեր, ամբողջ գիշեր չարչարվել ենք, մի նորմալ բան չենք որսացել, բան չենք բռնել, բայց քո խաթր, որ դու ես ասում»։ Այսինքն իրականության մեջ ինքը ուղղակի հնազանդվեց, որովհետև Տերն էր ասում, բայց իր փորձառությունը ձկնորսական ցույց էր տալիս, որ եթե գիշերը չեն բռնել, ցերեկով հաստատ ոչ մի բան չի լինի, բայց քո խաթր, քո ասածի պատճառով, որ դու ես ասողը, հա, համաձայն եմ։ Եւ ասում է քշեց, եւ երբ որ Տերը Տիրոջ ասածները կատարեց, հիշում եք, ասեց այստեղ գցեք, եւ գցեցին, ասում է մեծ բազմությամբ ձուկ որսացին, այնչափ որ անգամ կողքի նավակներին նշան տվեցին, որ գան օգնեն, եւ ասում է նավակը ձկներով լցվեց։ Այսինքն այս հաջողությունը մի փոքր դրվագ կյանքից, որ մարդը իր կյանքում հաջողություն ունեցավ, ապրուստ ունեցավ այդ բան, ինչից բխեց։ Նրանից, որ ինքը ոչ թե իր խելքով, իր հասկացողությունով, իր տրամաբանությունով, մարդկային դրանով սկսեց շարժվել, դրանով շարժվել էր, գիշերը հելել էր ինքը ձուկ բռնելու, հենց այդ էր մարդկային փորձառությունն ու միտքը, որ այդ ժամանակը լավ որսի ժամանակն է, բայց ոչինչ հաջողություն չէր ունեցել։ Բայց երբ որ արեց այն, ինչ որ իր համար ինչ որտեղ տարօրինակ էր, ինչ որտեղ անընդունելի, իր տրամաբանությանը անգամ հակառակ, չէ՞։ Երբ որ բայց Աստծո խոսքն էր, Քրիստոսի ասն էր, հնազանդվեց ու արեց, Աստծո օրհնություն եկավ, հաջողություն ունեցավ։ Տեսա, որ հենց այնց զուր չարչարանք ու աշխատանք չէր, պիտի գնային, չարչարվեին, ոչինչ դուրս չգար, չէ։ Դա մարդկային աշխատանքները շատ ժամանակ այդպիսին է։ Բայց Աստծո հնազանդությունը, Քրիստոսի խոսքի կատարումը օրհնություն է բերում իրականության մեջ։ Եվ հենց Աստված մեզ օրհնի, որ մենք համոզված լինենք, այսինքն սա գալիս է ճանաչելուց։ Ինքը հասկանում է հզորի հետ գործ ունի, բարձրի, մեծի, նրան ումը ինքը պարտական է հենց իր գոյությունով, իր ապրելով, իր կյանքով, նա որ տիրում է բոլորի վրա եւ իշխանություն ունի բոլորի վրա եւ իրավունք ունի բոլորից էլ պահանջելու, որտեւ ինքն է ստեղծել, ինքն է ամեն ինչը կարգավորել եւ իրանն է այդ իշխանությունը։ Խոսողը, պատվիրողը, հրամայողը երկնքի տիրակալն է, իր կյանքի տերն է, իր վրա իշխող Աստվածն է, ամենքի տերն է։ Եվ սա բերում է վախ, եւ սա բերում է սրբության վախ, այսինքն մարդը այս վախի պատճառով սրբության մեջ է գնում, իր անձը հնազանդեցնում է Աստծուն Աստծո վախով, որտեւ ճանաչում է նրա մեծությունն ու իշխանությունը։ Սա էլ կարևոր է, ճանաչել Աստծուն որպես բարձրյալ Տեր, ամեն իշխանությունից վեր, հզոր Աստված, քո կյանքի Տեր, քո գլուխ։ Եվ սա, նորից եմ ասում, բերում է այն վախը, որ մարդը նաև վախով է Աստծուն հնազանդվում, իր անձը հենց սրբում է Աստծո վախով, ինչպես շատ տեղերում գրված է։ Եվ ես կուզեմ հիշեցնել օրինակի համար Մաղաքիայի մարգարեությունից առաջի գլուխ 6-րդ խոսքը, որ Տերը հենց այդպիսի պահանջ դնում է, որ բնական է, որ մարդը եթե ճանաչի այսպես Աստծուն որպես ամեն ինչի Տեր, նա պիտի վախենա, եւ այդ վախով էլ պիտի ասի. «Իմ Տերն է, պահանջում է, ես պիտի կատարեմ, ես պիտի հնազանդեմ»։ Հասկանում եմ դրա մեջ լավն ու վատը որն է, չեմ հասկանում, էդի դառնում արդեն ինչ որտեղ երկրորդական։ Բայց այնպես չի, գիտենք, որ նաև Աստված շատ բաներում, ոնց որ ասած, փակագծերը բացում է, որ մենք հասկանանք, հասկանալով մեր ընտրությունը կատարենք հնազանդության։ Եվ Մաղաքիայի մարգարեության առաջի գլուխ 6-րդ խոսքում ասում է. «Տղան իր հորը կմեծարե եւ ծառան իր տիրոջը։ Եթե ես հայր եմ, ո՞ւր է իմ մեծարանքը, եւ եթե տեր եմ, ո՞ւր է իմ երկյուղը»։ Պահանջում է, տեսեք, ասում է, եթե ես հայր եմ, բախի չեք մեծարում ինձ։ Ինչ է ուզում ասի։ Ուզում ասի, եթե դուք այսպես ինձ ճանաչեիք, ձեր վերաբերմունքի մեջ այդ հայրական մեծարանքը անպայման կլիներ։ Գուցե շատերը հայր են ասում Աստծուն, բայց չեն, էսի որպես ճանաչողություն չի, համոզմունք չէր, այնքան որ բերանի խոսք, ոնց որ շատեր ասում են Տեր, բայց իրանց սրտում իրանք չեն բանանում Քրիստոսին կամ Աստծուն որոշած, որ իրոք ամեն ինչում իմ գլուխն է, իմ Տերն է, պետք է հնազանդվեմ։ Ուղղակի բերանի խոսք է։ Այսինքն ճիշտ ճանաչողությունը, որը, ասենց ասած, համոզմունք է մարդու մեջ, վստահություն է այդ հարցի հետ կապված, բերում է հնազանդություն, իսկ Տեր ճանաչողությունը բերում է երկյուղ, երկյուղից էլ հնազանդություն։ Եվ ասում է, եթե ես Տեր եմ, ո՞ւր է իմ երկյուղը։ Այո, եթե Տեր ես ճանաչում, անպայման վախ է գալիս քո վրա։ Մեկը, որ իշխանություն ունի քո վրա եւ իրավունք ունի անգամ նաեւ դատելու, պատժելու, աննազանդության հետ կապված իր վերաբերմունքը ցույց տալու։ Ուրիշ տեղ Պետրոս Առաքյալն է ասում, ասում է, ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք, այսպես է ասում, պահանջա, հրամանա, հնազանդվեք, մաքուր ձեզ պահեք ու անգամ այն կարգի մաքուր, ինչպիսին ձեզ կանչողն է, այսինքն Աստծո նման մաքուր։ Որտեւ ասում է, եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում, ուրեմն ձեր օտարության, այս պանդխտության օրերը վախով վարվեցեք, վախով անցկացրեք։ Այսինքն ճիշտ է, ձեր հայրն է, բայց դա առիթ չի տալիս, որ մենք երես առնենք եւ ինչ ուզենանք անենք։ Ասում է, չէ, դա այնպիսի մի հայր է, որ նա անպայման մեղքը, չարությունը անպատիժ չի թողնում։ Որդի լինի առանց աչառության, առանց ջոկողության, որդին լինի թե ոչ որդին, նա անպայման վերաբերմունք ցույց կտա։ Դրա համար ասում է, վախով անցկացրեք։ Իսկ այս վախն էլ սրբության է մարդու տանում, հնազանդության։ Տեսնում ենք հետեւյալը. Աստված որոշել է, շատ խոստումներ է տվել մեր կյանքի համար, մեզ օրհնություններ անելու համար, շատ-շատ։ Բայց որ տեսնում ենք հիմնականում այդ բաները, ասենք, խոստումները, որ տրվել են, դրանք բոլորը պայմաններով են։ Աստծո սիրուց է բխում, Աստծո շնորհքից է բխում, որ մեզ համար բարիքներ է որոշել եւ կամենում է անել։ Բայց այնպես չի, որ անկախ մեզանից։ Տեսնում ենք, կա հնազանդության պահանջ։ Երբ որ հնազանդվես, երբ որ, սենց ասեմ, ինչպես իր խոսքերով, Սուրբ Գրքի խոսքերով, Աստծո խոսքերը քո մեջ մնան, դու էլ Տիրոջ մեջ մնաս, ինչ որ խնդրես կլինի քեզ։ Ինչ որ Աստված որոշել է կանի քո կյանքում։ Կօրհնի, կփրկի, կառաջնորդի, կազատագրի, հաջողություններ կտա։ Բայց նրա համար է խոսում, ովքեր որ իրոք իրանց սրտով խոնարհվել են եւ Աստծուն նազանդում են, Քրիստոսին նազանդվում են։ Ես կարդամ ձեզ համար երկու համար, օրինակի համար Հովանու 15-րդ գլուխ 7-ից 10 եւ հետո նաեւ առաջի Հովանու նամակից կկարդամ։ Հովանի 15-րդ գլուխ 7-ից 10 ասում է. Եթե կենաք ինձանում եւ իմ խոսքերը ձեզանում կենան, ինչ որ կամենաք, խնդրեք եւ կլինի ձեզ։ Սրանով փառավորվեցաւ իմ հայրը, որ շատ պտուղ բերեք եւ իմ աշակերտները լինեք։ Ինչպես իմ հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի։ Կացեք իմ սերի մեջ։ Եթե իմ պատվիրանները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես պահեց իմ հոր պատվիրանները պահեցի եւ կենում եմ նրա սերի մեջ։ Ուշադրություն դարձրեցիք։ Աստված սիրում է մեզ, Քրիստոսը սիրում է մեզ։ Էս ասում, մնա իմ սիրո մեջ, որ ես իմ սիրո գործը քո վրա կարողանամ կատարեմ։ Ես որոշել եմ շատ սիրո գործեր, շատ բարիքներ, օրհնություններ, թե այս կյանքի համար, թե հավիտենական կյանքի համար, բայց ասում եմ, մնա իմ այդ սիրո մեջ։ Մնալն էլ էս է, երբ որ պարզ ասեց, սենց ասած, էլ չթողեց մարդկային մեկնաբանության, ինչ է նշանակում մնալ սիրո մեջ, Աստծո սիրո մեջ։ Ասում է, ինչպես որ ես իմ հոր պատվիրանները կատարեցի ու մնում եմ իր սիրո մեջ, այնպես էլ դուք իմ պատվիրանները կատարեք, մնացեք իմ սիրո մեջ։ Այսինքն, Քրիստոսի սիրո մեջ մնալը, որը թույլ է տալիս, որ ինքը իր սիրո գործը կատարի, մեզ օրհնի, փրկի եւ այլը, սա է պահել նրա պատվիրանները, լինել նրան հնազանդ։ Եւ բերում է իր օրինակ, ասում է, ես հոր պատվիրանները կատարեցի, հենց սրանով մնացի սիրո մեջ։ Դուք էլ իմ պատվիրանները պիտի կատարեք, որ մնաք իմ սիրո մեջ։ Եւ այդ սիրո մեջ մնալու պահանջն է, բաններ, պայմաններ դրած։ Եթե իմ խոսքերը կենան ձեր մեջ եւ դուք էլ իմ մեջ, ինչ որ խնդրեք, ինչ կլինի, կլինի ձեզ։ Այսինքն, այս վիճակով մոտեցողի համար, հնազանդության մեջ գտնվողի համար Աստված ամեն բան պիտի անի։ Սուրբ Գրքում մի առակ կա, պատմություն կա, անառակ որդու առակը հիշում եք։ Երկու որդի ուներ մի հայրը, երկու որդի ուներ, եւ որդներից մեկը ասեց. «Իմ ապրուստը, իմ ունեցվածքը տուր, ես թողնում եմ գնամ, ես չեմ ուզում քո ներկայության, քո իշխանության տակ մնալ, ուզում եմ առանձին ինքս իմ գլուխ»։ Ասում է, գնաց, եւ սով ամեն ինչ վատնեց, եւ սով եղավ, ասում է, եւ սոված էր, չէր կարողանում իր փորը կշտացներ։ Բայց հենց այդ պահին հայրը նրա հայրը լիքը, ասենց ասած, ծառաներ ուներ, ունեցվածք ուներ, ուտելիք կար տանը, ինքը չմնաց հոր խնամքի ներքո, չհնազանդվեց հորը, հայրը շատ բան կարող էր անել, եթե մնար, բայց ինքը չհնազանդվեց, հեռացավ եւ զրկվեց այդ օրհնություններից։ Ուրեմն լավ իմանանք, այո, երբ որ մենք հնազանդության մեջ կգտնվենք, Աստված իր որոշածը, նախատեսած բարիքները կանի մեզ։ Բայց շատ ժամանակ հենց այսպես է ասում մարդ ոմանց, որոնք թողել են այդ հնազանդությունը, էլ չեն լսում Աստծուն։ Եթե կարդաք, օրինակ, Մաղաքիայի մարգարեության 2-րդ գլուխ 1-ից 3-րդ խոսքերը, այնտեղ ասում է, քանի որ քահանաներին է հենց ասում, Տիրոջ տան ծառաներին, ասում է, քանի որ դուք էլ չեք լսում ինձ, թողել եք իմ պատվիրանները, ես այն ինչի մեջ ձեզ օրհնել եմ, այդ օրհնությունները անիծելու եմ։ Այսինքն այս անհնազանդությունը բերում է նրան, որ զրկվում է մարդը, անիծել նշանակում է զրկել, այդ բարիքներից զրկվելու եք։ Եւ ասում է, անգամ զրկել եմ էլ ձեզ, բայց դուք չեք նկատում ուղղակի։ Գուցե օրինակ մարդը ինչ որ կորուստներ է ունենում, անասունա, բերքը, ես իմ նյութական, գուցե եւ այլը, կապում է եղանակը լավ չէր, այս տարի սենց է լավ, այն տարի նենց է լավ, դրա համար ասում է, ես զրկել եմ ձեզ, բայց դուք չեք էլ նկատում, որ դա իմ ձեռքն է, ոչ թե ինչ որ բնական, ինչ որ բաներ։ Ես մի հարազատ ունեմ, որ երբ որ, ասենք, Տիրոջը ընդունեց, ինքն էր իր բերանով վկայում, ասում է, իրոք իմ կյանքի մեջ սենց էապես էլի, սենց ոնց որ սենց մեր բառապաշարով ասած, սենց շատ երևացող ձևով երևաց, որ փոփոխությունը, Աստծո օրհնությունը իմ տան մեջ, ասում է, ամեն ինչում։ Հա, բայց հետո խնդիր առաջացավ, մեկ էլ ինչ որ հարցեր բանը, անհնազանդություն եղավ ու ինքն արդեն խոստովանում, ասում է, այդ օրվանից սկսած ամեն ինչս կտրվեց կարծես թե, շատ բաներ կտրվեց սենց։ Աշխատանք, հա, ուզում եք, դա ոնց որ ասած, լինում է, մեկ էլ նայում ես ինչ որ բանով փչացավ, չի կարող տղան աշխատի, նյութական խնդիրներ բան։ Իհարկե ես ասեցի իրան, որ էս է պատճառը։ Անհնազանդ ես։ Կարդացեք Երկրորդ Օրինաց 28-րդ գլուխը, ամբողջը հենց այդ թեման է։ Եթե լսես իմ պատվիրանները, իմ պատվիրանները կատարես, լսես ինձ, ես քեզ օրհնելու եմ։ Ու խոսում է քո կյանքի հետ կապված բոլոր հարցերը, թե քո բերքու բարիքը, թե քո որովայնի որովայնի պտուղը, քո երեխան, թե քո, ասենք, թշնամիների հետ կապված հարցը, ամեն հարցեր, ինչի մեջ մարդը ապրում է, կա։ Հետո շուռ է գալիս հակառակ կողմն է ասում, եթե չլսես ինձ, չհնազանդվես, թողնես, ես սկսելու եմ դրանից քեզ զրկել։ Էլ հիվանդությունները կգան, չեմ պաշտպանելու, չարիքներ կգան, վնասներ կգան։ Այսպես է, Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, որ մենք նաև հենց սա է, մեր բարիքն է, մեր հաջողությունն է հնազանդությունը։ Մենք սրանով ամենակարող Աստծուն, հզոր Աստծուն, մեզ սիրող Քրիստոսին առիթ ու հնարավորություն ենք ստեղծում, որ ինքը իր կամեցածը, որոշած բարիքները մեր կյանքում կատարի։ Մեր անհնազանդությունով արգելում ենք դա։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ մեկ համար էլ, ու սրանով մենք ես կավարտեմ իմ խոսքը։ Հովհաննէսի նամակներից առաջին նամակից պիտի կարդամ, 3-րդ գլուխ 19-ից 24 խոսքերը։ Եվ սրանով ենք ճանաչում, թե ճշմարտությունիցն ենք, որ նրա առաջին ի հանդես բերենք մեր սրտերը։ Որ եթե մեր սրտերը մեղադրեն մեզ, այլ Աստված մեր սրտից ավելի մեծ է եւ ամեն բան գիտի։ Սիրելիներ, եթե մեր սրտերը չմեղադրեն մեզ, համարձակություն ունենք առ Աստված, եւ ինչ որ խնդրենք, կառնենք նրանից, որովհետեւ նրա պատվիրանները պահում ենք եւ նրա առաջին հաճո եղած բաները անում ենք։ Ուշադրություն դարձրեցիք, ասում է, նախ ճշմարտությունից լինողները, Աստծուց լինողները, ասենց ասեմ, ուշադիր են իրենց անձերի համար, նրանք բերում են իրենց անձը, իրենց կյանքը, իրենց սրտերը Աստծո առաջին, որ Աստծո լույսով լուսավորվի, տեսնվի, երևա, եթե այնտեղ մի իրանց կյանքում սխալ ընտրություն կա, սխալ գործ կա, մեղք կա, անպայման դրանից ազատագրվեն։ Այսինքն Տիրոջը սիրող մարդը, Աստծուց լինող մարդը մեղքի հետ հոժարություն չունի, հաշտություն չունի, նա ամեն ժամանակ ինքնաքննության մեջ է, որ հանկարծ իր կյանքում մեղք չլինի, անհնազանդություն չլինի։ Եվ Եթե ասում է չկա հանդիմանություն Աստծուց, էսի մեզ համարձակություն է տալիս, ասում է, որ ինչ որ խնդրենք, կառնենք, ու ասում է ինչու, որովհետև նրա պատվիրանները կատարում ենք, նրա հաճո եղած բաները անում ենք։ Աստծո հետ խաղաղության մեջ եմ, Աստծո հետ հաշտության մեջ եմ, Աստծո սենց ասած սիրո մեջ եմ, հենց այդ պատվիրաններ կատարելով եւ նրա բանը, ասենք, հաճելի բաներ անելով։ Եւ Աստված էլ իրանը կանի իմ կյանքում։ Անգամ գիտեք ոնց է, երբ որ Աստված օրհնությունը բերում է իր ծառաների միջոցով, շատ բաներ կա, որ հենց իր ծառաներին է դրած, որ նրանց միջոցով քեզ օրհնի, քեզ հաջողություն տա, նրանց աղոթքով ազատագրում, փրկություն լինի, բժշկություն լինի, էլի նույն պահանջը կա։ Պողոս առաքյալը երբ որ խոսում է իր Աստծուց ունեցած կարողության մասին, ասում է, թեկուզ մարմնի մեջ եմ, բայց իմ զենքերը, ասում է, որ ես ոնց որ ասած չարի դեմ պատերազմում եմ, հոգևոր զենքեր են։ Ես ճանաչում եմ ինչ կարողության տեր եմ Աստծուց։ Աստված ինչ կարողություններ է տվել, որ այդ կարողություններով օգնեմ իր ժողովրդին։ Ես իմ խոսքերով ուղղակի մանրեցված եմ ներկայացնում։ Երկրորդ Կորինթացիս 10-րդ գլխում ասում։ Ասում է, բայց պատրաստ ենք այդ զենքերը, այդ կարողությունը Աստծուց տված ձեզ համար կիրառել, ձեզ համար, ձեր փրկության, ձեր ազատագրման, ձեր օրհնության, ձեր բժշկության, երբ որ ձեր հնազանդությունը կատարյալ կլինի, ասում է։ Իսկ երբ որ դուք կընդունեք Աստծո ծառային, երբ որ դուք Աստծուն հնազանդ վիճակում կլինեք, Աստծո ծառաների աղոթքն ու գործն էլ ձեզ համար պտղաբեր օգտավետ կլինի։ Հակառակ դեպքում, եթե անգամ Աստծո ծառան աղոթք էլ անի, ոչ մի արդյունք չի լինի։ Դրա համար ինչ որտեղ նաև էս էլ կա, ժողովուրդ ջան, մենք բարի սա է, ինչպես Հովհաննեսը ասեց, եթե Տիրոջից ենք, սիրում ենք ճշմարտությունը, սրբությունը, մենք միշտ քննող լինենք մեր կյանքը։ Անգամ եթե մեր կյանքի մեջ սկսում են խնդիրներ առաջանալ ու այդ խնդիրները չլուծվել, մի հատ ուշադիր լինենք։ Գուցե մեր անհնազանդությունն են առաջացրել այդ խնդիրները եւ մնալով այդ անհնազանդության մեջ դրանք լուծում չեն ստանում։ Այսպես է։ Ես գիտեմ մարդ օրինակի համար, որ իրան երբ որ մեղքի համար խրատում, հանդիմանում ենք եւ ինքը ծանր վիճակի մեջ է, չի ընդունում։ Բայց գիտեք ինչ է ասում մարդը։ Ասում է, եւ երևի Հոբի նեղություններն է, Հոբի չարչարանքներն է, էլի այդ տիպի մի բան էլ ինձ է պատահել։ Հոբը կատարյալ մարդ էր, իր մոտ ուրիշ բան էր։ Նա այդ մեղքի հարց չկար։ Եվ վերջում Աստված օրհնեց, վերականգնեց, կրկնապատիկը ամեն ինչ արեց։ Բայց ես քննեմ, ես այդ կատարելության մեջ եմ, որ այտենց եմ մտածում, մանավանդ որ ինձ ասում են դու մեղքի մեջ ես։ Ահա էս բաները կան։ Ուրեմն հնազանդվենք, խոնարհվենք Աստծո ձեռքի տակ, որ Աստված մեզ օրհնի, Աստված մեզ բարձրացնի, որ գիտեք ոնց է, անգամ քո աղոթքն էլ ինչպես Հովհաննես ասաց, համարձակություն ունենք Աստծուն մոտենալու, աղոթք անելու։ Պատկերացնում ես, դու չես լսում, դու գիտես էլ, որ այդ ճիշտ չի, բայց անում ես, գիտես, որ Աստծուն ցավացնում ես ու հակառակը, ու աղոթք ես անում քո հոգսով։ Խշմտանք կանես, վախ կա, անհավատություն կգա։ Ես սենց ուզում եմ Աստված իմ համար բարիք անի։ Քո աղոթքն էլ հավատքով չի լինի։ Տերը օրհնի մեզ, որ հնազանդվենք Աստծուն։ Բայց նաև սա, նորից ինչպես ասեցի, Տիրոջը ճանաչենք, սա կօգնի մեզ, որ ոչ կռիվ անենք Տիրոջ հետ, ոչ վեճ անենք, ոչ ինչուներ ասենք, այլ այդ ճանաչողությունը օգնելու է մեզ իրոք խելոք հնազանդվել ինչ որ Տերը կամենում է։ Ճանաչենք Տիրոջը, որպեսզի կարողանանք հնազանդվել Աստծուն։ Աղոթք անենք։